Միջազգային մամուլը պարբերաբար քննադատում է Էրդողանին, սակայն այս անգամ թիրախը կրցեր եղբայրն է՝ նավթադոլարներով հոխորտացող Իլհամ Ալիևը։ Եթե որևէ մեկը ապրեր Ադրբեջանի նախագահի Թվիտերյան էջում, ապա տպավորություն կունենար, որ Ադրբեջանը դրախտավայր է բոլոր առումներով։ Իլհամ Ալիևը գերազանցիկ է իր երկրի գովերգելու և աշխարհին ժողովրդավարության դասեր տալու հարցում։ Սա ամերիկյան քաղաքական վերլուծական The Hill հեղինակավոր կայքի անդրադարձն է։ Թերարժեքության բարդույթով տառապող Իլհամին հուշում են Թվիտերյան գրառումներում ներառել Ադրբեջանում մարդու իրավունքների ոտնահարումների մասին Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերիի զգուշացումները։ Կայքը ամերիկյան հովանավորությամբ գործող Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայությունում անցկացվող ստուգումները համարում է ուղղակի մարտահրավեր Սպիտակ տանը։ The Hill-ը գրում է. Ադրբեջանը անարգում է նաև միջազգային օրենսդրությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված։ Դրա վառ ապացույցն են հայկական ուղղաթիռի խոցումը և սահմանային հրահրված միջադեպերը։ Երբ Ալիևը պարապ է, նրանից սպասեք Թվիտերյան հերթական գրառումը, ուտոպիական իր երկրի վերաբերյալ։ Ժամանակն է, որ Օբամայի վարչակազմը քայլեր ձեռնարկի և Բաքվին ստիպի հարգել մարդու իրավունքները և կատարել ստանձնած միջազգային պարտավորությունները։ Գրիշ Աղաջանյան, Գևորգ Նահապետյան, այսօր։